Միրգն այստեղ արևի համ ունի, մարդկանց հոգիներից արևի ջերմություն է ճառագում։ Աշնանային մի առավոտ ճանապարհ ընկանք դեպի արևի փոքրիկ երկիր, Վայոց ձորի երկնահուպ լեռների գրկում պատսպարված Հերհեր գյուղ։ Օրվա գրեթե բոլոր ժամերին այնտեղ երկնակամարից արևն է ժպտում, նույնիսկ ձմռան ամիսներին։ Գյուղ հասնելը հեշտ չէ։ Խնդիրը ոչ այնքան հեռավորությունն է, որքան դեպի գյուղ տանող մեղմ ասած ոչ բարվոք ճամփաները։ Կային ժամանակներ, երբ Հերհերի ճամփաներն ասֆալտապատ էին։ Հիմա այդ ժամանակները մնացել են իբրև հիշողություն եւ գալիքի երազանք ու մեծ ցանկություն։ Երևի մի օր ասֆալտող մեքենաներն այստեղ էլ կհասնեն, ու Հերհեր եկողները խորտ ու բորտ ճանապարհով անցնելու փորձության մասին էլ չեն մտածի։ Այս գյուղին սիրահարվում ես դեռ գյուղ չմտած։ Սկզբում գերվում ես գեղեցիկ, կանաչի մեջ թաղված գյուղով։ Կարճ ժամանակ անց արդեն հմայված ես բարի, հյուրընկալ ու կենսասեր հերհերցիներով։ Այստեղ բարև ասելուց հետո չես էլ հասցնում աչքդ թարթել։ Հերհերցի կանայք շտապում են երկար ճանապարհ անցած, իրենց հյուր եկած ճանապարհորդին հյուրասիրել գյուղից եւ մոտակա անտառներից խնամքով հավաքած բերք ու բարիքով։ Այն ժամ, երբ ավելուկը նույնիսկ դեռ պատրաստ չէ, լսվում է ուլիկի սրտակեղեկ մկկոցը։ Հայկական ընտանիքներում ընդունված է, հյուրն Աստծո մարդն է։ Հերհերում սպասված հյուրերին պատվում են բրիան կոչվող ճաշատեսակով, այսինքն թոնրում խորոված ուլիկով։ Մինչ տղամարդիկ ուլիկին մորթազերծ են անում, կանայք թոնիրը գործի են դնում։ Այն պիտի մի լավ տաքանա, որ ուլիկը տեղը տեղին եփվի։ Դրա համար էլ սկզբում եփում են սպիտակ բանջարով կամ ալագյազով ճաշը։ Մեր մոտ շատ ընդունված ճաշ է, որը պատրաստվում է ընդեղենով հիմնականում ու այդ ալագյազը։ Հիմա պատրաստում ենք սոխարածը, ավելացնում ենք կարմիր պղպեղ, մեր մարզին բնորոշ ճաշա ու բոլորը, ասենք, ուտում են հատկապես սխտորով։ Խաշի նման սխտորով ուտվող ճաշա։ Սոխարած անելուց հետո ջուրը երացնում ենք ու սկսում ենք ավելացնել մնացած բոլոր պարագաները։ Հերհերցի կանայք ամեն առիթով շուկա կամ խանութ գնալու կարիք չունեն։ Այստեղ անհրաժեշտ միրգն ու բանջարեղենն աճում են սեփական այգում կամ մոտակա անտառներում։ Մենք ամեն ինչ պատրաստում ենք մեր ուժերով։ Մեր ունենք հողամասից ասենք ամեն ինչ ունենք։ Բանջարեղենը, մրգերը, ամեն ինչը ստեղծում ենք։ Գարունը բացվում է, գնում են մանդիկի։ Մանդիկից հետո մենք ասում ենք սեպոստ է, ողորմիկոտ, բոխում մի ուրիշ տեսակը։ Գնում են դրանից են բերում ծնեփուկ, ես ինչ եմ ամ սնդրուկ, մեր անտառում ամեն ինչ կա, ինչ ու տենց հերթով հերհերցին, մեր յուղացին, գարունը բացվավ, ձունը հալեց,
դաշտերից սկսեց սիբեխով հավաքել, գնաց մինչև ձունը դնի մասուրը հավաքի պրծնի, մեր գյուղում հավաքելու բան կար։ Այս կերակուրը եփելիս պետք է համբերատար լինել։ Մի քանի ժամ է անհրաժեշտ, որպեսզի բոլոր բաղադրիչները մերվեն, գրեթե միատարր դառնան։ Մինչ ուլիկի հերթը կհասնի թոնրատանը դեռ շատ անելիք կա։ Հաց թխելու գործում տիկին Անահիտին օգնության են հասնում հարևանուհիները։ Գյուղի հացթուխը, տիկին Ծովինարը։ Հերհերցի կանայք գործածում են բարակ գրտնակը, օխլաբը, որի շնորհիվ խմորն ավելի բարակ է բացվում։ Լավաշից հետո թխվում է հայկական ավանդական գաթան։ Տիկին Անահիտը վերհիշում է հին ու բարի ժամանակները եւ գաթան թոնրում թխում։ Գաթայի խմոր եմ արել, երեխեք ջան։ Ճիշտ է, սարքել եմ տատիների ձևով։ Այսինքն ոչ թե կարակո, ձեթով կամ իմիկվա պարագաներով, այլ սարքել եմ կաթի երեսով, որպեսզի համը ուրիշ են։ Հիմա խորիզը պատրաստել եմ յուղով իհարկե։ Վերցնում ենք գունդը, մի քիչ բացում ենք, խորիզը դնում ենք մեջը։ Խորիզը տարածվի բոլոր կողքերով։ Որքան էլ տիկնայք փորձեն մեծերի օրինակին հետևել, այնուամենայնիվ տատիկների փորձառությունը massամբ պակասում է։ Մեր տատիկները, հա, թխում էին, բայց իրանք թխում էին թոնրան կողքը։ Ասես մեր նման կախիչով կամ ասենք դուխովկայի մեջ կակու չէին թխում։ Կպցնում էին թոնրան կողքը։ Հենց էին կպցնում, որ մեկը չեն գնում։ Իսկ հիմա մենք չենք կարող, մենք իրաց նման թխել իհարկե չենք կարող։ Հին մարդիկ ավելի լավ էին թխում այդ կարգի բաներ, գաթայա, առանց խորիզի, բաղաջ։ Երբ թոնիրը մի լավ տաքացած է, հասն ու գաթան էլ թխված են, հերթն ուլիկինն է։ Նախ նրան բոլոր կողմերից պետք է պատել համեմված մածնով, որ բրիանն ավելի համեղ, փափուկ եւ հյութալի լինի։ Ուլիկն ու մյուս համեղ կերակուրները համտեսելուց հետո շտապում ենք զբոսնել հերհերում։ Առաջին գործը պարզելն է, թե ինչու է գյուղն այսպես անվանվել։ Անվան տարբեր մեկնություններ կան։ Մեկն ասում է, թե պատճառը բարբառային հեր բառն է։ Հերհերցիկ ինչուի փոխարեն հեր են ասում։ Բառը հաճախ են գործածում։ Հերհեր տեղանվան ծագման առավել գիտական եւ պատմական բացատրությունը հետեւյալն է։ Դերևս հին շրջանում բնակավայրը հիշատակվում է Երերեր անունով։ Բանն այն է, որ Վայոց ձորում ավերիչ երկրաշարժեր շատ են եղել, իսկ Երերեր բնակավայրն էլ գտնվել է տեկտոնական ակտիվ գոտում, մոտավորապես հրաբխային բարձրավանդակի եւ ծալքաբեկորային լեռների հատման շրջանում։
Հետագայում բարեհնչյունության համար երերերը հերհեր է դարձել։ Անհիշելի ժամանակներից այստեղ բնակվել են մարդիկ, բայց որպես գյուղ, որպես համայնքի վայր հիմնականում հիշատակվում է արդեն Ստեփանոս Օրբելյանի Սյունյաց պատմիչի կողմից եւ Կիրակոս Գանձակեցու կողմից, որպես Սյունյաց նահանգի Վայոց ձոր գավառի գյուղերից մեկը։ Դավիթ Ղամբարյանը երկար տարիներ գյուղի դպրոցի աշխարհագրության ուսուցիչն է եղել, նաև ղեկավարել է գյուղ խորհուրդը։ Հերհերի ժողովուրդը սիրում է իր հողը, 1000 ու մի թելերով ամուր կապված է դրան։ Ասում են նույնիսկ թե Վայոց ձորի գյուղերից հերհերը միակն է, որի մարդկան Շահաբազը տեղահանել չի կարողացել։ Մյուսներն էլ պնդում են, թե հերհերցիք էլ իրենց համերկրացիների բախտին արժանացան։ Պարսկա-թուրքական պատերազմների ժամանակ օգտվելով առիթից թուրքերը, որ եկել են խուժանը թաթար թուրքերը, եկել են բանակի հետևից թուրքական, օսմանական բանակի հետևից, եկել տեղահան են արել հերհեր գյուղի հիմնական բնակիչներին։ Եվ Շահաբազի ժամանակ դրանք քշվել են դեպի Պարսկաստան։ Թուրքերը հաստատվել են այս գետահովտում եւ գրավել են ամենալավ հարմար տեղերը։ Հետագայում, երբ Արևելյան Հայաստանը միացավ Ռուսաստանին, կազմակերպվեց ձեզ հայտնի Գրիբայեդովյան գաղթը եւ այստեղից քշված բռնի կերպով տեղահանված ուրեմն հայերի սերունդները հետագա իմանալով այդ մասին նրանք որոշեցին նորից վերադառնալ իրենց նախնյաց երկիրը։ Գյուղում մինչև այսօր շատ են օտարահունջ տեղանունները։ Մենք նույնիսկ փորձ ենք արել գրանցել մինչև 220 անուն թուրք-թաթարական անվանումներ կան այդտեղ։ Սկսած բլուրները, դաշտերը, փոքրիկ վայրերը, ասենք բնակավայրեր նույնիսկ։ Ժամանակին այս լեռն էլ օտարանուն է ունեցել, նույնիսկ գիժ է կոչվել իր հրաբխային ժայթքումների համար։ Հիմա հայահունջ անուն է ստացել, Վայոց Սար է կոչվում։ Հերհերում հրաշալի աշխատասեր մարդիկ են ապրում։ Այստեղ դեռ հնուց զարգացած են եղել արհեստները։ Նա բավականին զարգացած համայնք է ունեցել գյուղը իր մշակույթով, տնտեսությամբ։ Մարդիկ զբաղվել են հիմնականում հողագործությամբ, այգեգործությամբ, անասնապահությամբ։ Հերհերցիները մեծ տեղ են հատկացնում կրթությանը։ Սա գյուղի միջնակարգ դպրոցն է։ Այսօր 100-ից ավելի աշակերտ է սովորում։ Կային ժամանակներ, երբ աշակերտների թիվը 400-ի էր հասնում։ Այսօր բնակչության թիվն էլ է նվազել։ Պաշտոնապես 880 մարդ է հաշվառված, բայց մշտական ոչ բոլորն են գյուղում բնակվում։ Գյուղացիները վստահ են, որ եթե իրենց ճանապարհները բարեկարգվեն, արտագաղթ ավելի քիչ կլինի։ Հարևան բնակավայրերի հետ կապն ավելի ակտիվ կլինի, առևտուրը կզարգանա։ Հերհերցիները ստեղծող եւ արարող են։ Աստծուց իրենց բաժին հասած հողը նրանք իսկական բերքարատ դրախտի են վերածել։ Մնում է բերքն իրացնել լինի։ Հերհերում բնակվել են եւ հիմա էլ ապրում են անվանի եւ ուսյալ մարդիկ։ Տիկին Ժենյան քիմիական, իսկ ամուսինը տնտեսագիտական գիտությունների թեկնածու են։ Թեև Աբովյան քաղաքում մեծ ու հարմարավետ բնակարան ունեն, բայց հերհերը շատ են սիրում։ Այստեղի խաղաղությունը ոչնչով չես փոխարինի։ Էլ չեմ խոսում այն մասին, որ հերհերի իրենց տունն իսկական պատմական արժեք է, որը թողնել չեն ցանկանում։ Այդ հողը, որտեղ որ մեր շենքն է կառուցած, այդ իմ կիսուրիս օժիտի հողն է։ Իրանք հերը հայրը, որ իրանք չունեն հող, այդ հողը տվել է, ասել է, որ դուք այս հողի վրա շենք կառուցեք։ Ու 16 տարեկան, ուրեմն կիսուրս եղել է 26 թվին։ 26 թվին նոր կառուցել են առաջ գոմը, որտեղ որ հիմա գարաժ է։ Հետո պատրաստեն այդ սենյակը, արդեն 33 թվին կառուցել են այս սենյակը։ Այս գերանները գրեթե 100 տարվա պատմություն ունեն։ Ասում են, որ դրանք առանձնակի ամուր դարձնելու համար մոտ 20 տարի ջրի մեջ են պահել։ Տան պատերի հաստությունը 1 մետր 20 սանտիմետր է։ Հետևաբար, տան ամրության մասին խոսել լավելորդ է։ Տիկին Ժենյան տունը շատ է սիրում։ Այն իրեն հաջողություն եւ երջանկություն է բերել։ Շատ երջանիկ է իմ ամուսնուս հետ, որտեղ իմ ամուսնուս ստեղ է ծնվել։
Ես շատ երջանիկ եմ իմ ամուսնուս հետ։ 53 տարի մենք միասին ենք։ Քիմիական փորձերը եւ լաբորատորական աշխատանքը Տիկին Ժենյան մի կողմ է թողել։ Հիմա զբաղվում է իր այգին մշակելով։ Ինչեր ասես այստեղ չի աճեցնում, նույնիսկ շագանակենի ունի։ Այս այգում է աճում գյուղի միակ արքայանարնջի կարալյոկի ծառը։ Իր ձեռքով խնամված մրգերից բարի տատիկը պատրաստում է ջիր, անուշաբույր գինիներ, լիկյորներ եւ վայելում տարիների վաստակած իր հանգիստը։ Հերհերը թեև քաղաքից հեռու է, ճանապարհն էլ անբարեկարգ, բայց զբոսաշրջիկները հաճախ են գալիս։ Բարձունքում թարած Սուրբ Սիոնը տեսնելու համար։ Այն Հերհեր գետի ձախ ափին է գտնվում։ Դեռ հեռվից իր տիրական տեսքի եւ բարձր տեղադրության շնորհիվ վանքը դիտողին ապշանքից տեղում է գամում։ Հնագույն աղոթատունը 7-րդ դարում է կառուցվել։ Մյուս երկուսը համապատասխանաբար 9-րդ եւ 12-րդ դարերում։ Սուրբ Սիոնի ճակատին ճանկերում խոյ բռնած արծվի հրաշագեղ բարձրաքանդակ է պատկերված։ Գյուղում ժամանակին ապրել են հայտնի քանդակագործներ։ Ասում են նույնիսկ հռչակավոր կին քանդակագործ է եղել։ Դրա համար էլ տեղանքում ամենաշատ խաչքարերն ու տապանաքարերը հենց Հերհերում են գտնվում։ Տեղացիները հաճախ գալիս են Սուրբ Սիոնի մոտ մատաղանում։ Իրենց նպատակների իրականացումն Աստծուց խնդրում։ Իսկ հեռանալիս էլ պարտադիր վանքի մոտից հոսող Սուրբ համարվող ջրից մի ում պանում։ Հերհերում անցկացված թեկուզ մի քանի ժամից հետո դադարում ես ինքդ քեզ այս գյուղում հյուր զգալ։ Դառնում ես գյուղի մի մասը, այս բարի ու անկեղծ մարդկանցից մեկը։ Ու սկսում ես հասկանալ, թե ինչու այս գյուղում ամեն ինչն առանձնահատուկ համ ունի։ Ոչ թե նրա համար, որ գյուղն արև կող է եւ միրգն ու բանջարեղենը հասունանում են արևի ջերմ շողերից, այլ որովհետեւ այս հողը մշակում են արևոտ հոգով մարդիկ։